Համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ ժողովրդավարական պետություն ԽՍՀՄ կազմից դուրս։ 25 տարի առաջ քվեարկվող այս հարցին սեպտեմբերի 21-ին Հայաստանի ժողովուրդը պատասխանեց. Այո։ Հայ ժողովուրդն իր պատմության 5000 տարիների ընթացքում պայքարով ու դժվարություններով ստեղծել է մոտ 30 մեծ ու փոքր պետություններ, բայց այդ ամբողջ պատմությունը ուղեկցվել է անկախ պետության երազանքով։ Շարունակում են զինված ուժերի հրթիռային ստորաբաժանումները։ Այսօր զորահանդեսի ժամանակ ցուցադրվեցին եւ հարցակողական պոտենցիալի զինատեսակներ, եւ հայկական արտադրության յուրահատուկ զինատեսակներ, հակահետախուսության համակարգեր, ականանետային համազարգային համակարգեր եւ այլն։ Տոնչկա համալիրի հրթիռային ստորաբաժանումները։ Իհարկե, ի ցույց դրվեց ոչ ամբողջ սպառազինությունը, բայց ռազմական շքերթի մասնակիցներն արդեն իսկ ուրախ եւ հպարտ էին տեսնելով կազմակերպված ու հզոր բանակի ռազմատեխնիկական ներուժը։ Անկախությունն այսօր այլ արժեք ու գին է ստանում։ Այսօր մարդիկ հակված չեն դժգոհել եւ հիշել անհաջողությունները, այսօր ձեռքբերումների մասին խորհելու պահն է, որը ռազմական շքերթի հանդիսատեսները միանշանակ հայոց բանակը անվանեցին։ Հասարակ բան ասեմ, եթե ձեր ընտանիքում գա հարևանը սկսի թելադրելը, ձեր երեխաներին, ձեր տիկնոջը, ձեր, ոնց կզգաք, նույնն էլ անկախությունն է, դու յուրաքանչյուր ազգ պետք է իր երկրի տերը լինի, եւ ոչ թե ստրուկի նման ենթակա ինչ-որ մեկին իր ստամոքսից կախված։ Անկախությանը, ես եղել եմ Գերագույն խորհրդի պատգամավոր, ոնց կարող է ինչքեւ իհարկել եւ ագիտացիա չանել։ Ես առաջի գումարման Գերագույն խորհրդի պատգամավոր եմ։ Ձեզ համար առավել տոն է, դուք լսել եք անկախության հրճակը։ Սա իմ ապրելակերպն է, ուրիշ կերպ չի կարող լինել։ 25-ամյա անկախություն ինչ արժեք ունի ձեզ համար։ Բացարձակ արժեք ունի ինձ համար։ Դե որ մենք կարող ենք լինել ինքնուրույն, մենք ենք պատասխանատու մեր հաջողությունների, իհարկե նաև անհաջողությունների համար։ Ցանկալի կլիներ, որ ավելի շատ հաջողությունների հասած լինեինք այս 25 տարվա ընթացքում, բայց ինձ թվում է արդյունքում ավելի մեծ հաջողություններ են սպասում։ Իսկ ամենամեծ հաջողությունը, որին մենք հասել ենք։ Ես կարծում եմ բանակի կայացումն է։ Ուրիշ ավելի մեծ այդպիսի նվաճում դեռևս չեմ տեսնում։ Անկախություն ենա, որ անտեր դառանք։ Չէ, մեր մայրիկը սխալ է ասում, անկախությունը անկախ պետությունն է, շնորհակալ եմ, ես հպարտ եմ, այսօր իմ տղան քայլում է, այստեղ զինվոր է։ Ես հպարտ եմ, որ այդ զինվորի մայրն եմ։ Շնորհակալ եմ, չգիտեմ, շնորհավորում եմ ձեզ բոլորիդ, մեր ամբողջ հայ ազգին, շնորհավորում եմ անկախության տոնի արդիվ։ Մեր տատիկն էլ է շատ ուրախ, մի քիչ հուզված է, ոչինչ։ Երեխես մի հարած էր։ Հա՞։ Մի հարել էր երեխես։ Մի հարել էր։ Հա։ Մայրիկը չի անհանգստանում։ Չէ, մայրիկը շատ ուրախ, այն տղան էլ շատ գոհ է։ Զինվոր ունի, լավ ծառայող, անուն է թողել, հարգանք է թողել, ոչ մի ծնողը չի ուրախանա, որ զինվոր ունի, զինվոր տղա ունի, մեկը ծառա եկել է, մյուսն է գնաց է։ Ամենամեծ ձեռքբերումը անկախության, կարող եք շեշտել։ Ամենամեծ ձեռքբերումը երևի թե բանակն է մեր, մեր հայոց բանակը, մեր անկախության հայոց բանակը, որով որ մենք շատ հզոր ենք, անպարտ ենք, չգիտեմ, ես հպարտ եմ, որ հայ եմ, շնորհավոր բոլորին։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայն, Երևան։